Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո, լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ, լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ, Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Բարև ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը, բարեկամներ, փոքրիկ ներածական տեղեկատվությունից խոսքից հետո կներկայացնեմ մեր հյուրին և կսկսենք մեր զրույցը։ Եվ այսպես, մի քանի օր է Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի գլխավորած պատվիրակությունը Մոսկվայում է, պաշտոնական վարկածով Զապադ 2021 ռազմավարական զորավարժությունների շրջանակում հետևում է հայկական զորախմբի վարժանքներին։ Հրապարակ օրաթերթի փոխանցմամբ Մոսկվայում տեղի էին ունենում բանակցություններ ադրբեջանական կողմի հետ, այսպես կոչված խաղաղության պայմանագրի շուրջ և ըստ այդմ բանակցություններից էլի հեղումանելով հրապարակին բավականին գոհ է հայկական կողմը։ Ինչու, որովհետև կարծես թե հաջողվել է ուրեմն պայմանավորվել սկսել դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը առանց Արցախի կարգավիճակի ֆիքսման, ինչպես նաև Սովետական միության քարտեզների շրջանակներում այդ գործընթացն իրականացնել։ Հաջողվել է նաև անորոշ ժամանակով ուրեմն երկարաձգել ռուսական կողմի ներկայությունը առանց 5 տարվա սահմանափակումների։ Ինչ վերաբերում է Սյունիքով տրվող ճանապարհին, տրանզիտ ճանապարհի մասին են պայմանավորվել, որը վերահսկվելու է Ռուսաստանի և մեր սահմանապահների կողմից, գործելու են սահմանապահ անցակետեր և ադրբեջանցիները վճարելու են այդ ճանապարհով ուրեմն անցնելու համար։ Անգամ թիվ է նշվում տարեկան 150 միլիոն դոլար։ Չի հաջողվել որևէ լեզու գտնել կամ ընդհանուր հայտարարի գալ Գորիս-Կապան ուրեմն ճանապարհի հարցում, ռուսական կողմի հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել Ռուսաստանի ֆինանսավորմամբ արագ կառուցել շրջանցող Տաթև-Կապան ճանապարհը, Իրանից եկող մեծ բեռնատար մեքենաների համար անցանելի դարձնելով այն։ Ըստ ամենայնի, էլի հրապարակին հեղումանելով, այս փաստաթուղթը կստորագրվի մինչև տարեվերջ։ Ինչ է այն ըստ էության իրենից ենթադրում, նշանակում կամ իրոք մենք պետք է գոհ լինենք այս տեսակ փաստաթղթի ձևակերպումից, այսօր կզրուցենք այս և այլ հարցեր կքննարկենք մեր հյուրի հետ, ում հետ այս պահին ուղիղ տեսակապի միջոցով կապ ենք հաստատել, Արցախի Հանրապետության նախագահի անվտանգային և տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ, Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյան։ Բարև ձեզ, պարոն Բադասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք։ Ձեր կարծիքը այն բանի մասին, ինչը քիչ առաջ լսեցիք։ Իմ կարծիքը միանշանակ ոնց պետք է լինի, այնպես պետք է լինի, ինչպես որ մտածում է ցանկացած հայ փոքրիշ տարբերությամբ իմ նկատառումներն ասեմ, որ հաստորեն շարունակվում է մեր կապիտուլյացիան։ Կապիտուլյացիան գործողությունները շարունակում են, բայց պետք է ասեմ, որ արձանագրեմ, որ եթե կապիտուլյացիան նոյեմբերի 9-ին կնքեց առանց ժողովրդին տեղյակ պահելու Նիկոլ Փաշինյանը, ապա այս կապիտուլյացիան արդեն պատասխանատու է հայ ժողովրդի մի մասը, ասինքն կարելի ասել մեծ մասը կամ կարելի ասել փոքր մասը, բայց համենայնպես ընտրությունների արդյունքով Նիկոլը ստացավ այդ մանդատը և ինքը արդեն անընդհատ նման կապիտուլյացիաներ ստորագրելու է։ Իսկ այդ մասը ես իհարկե չեմ վիրավորում, միշտ ասել եմ և ասելու շարունակել եմ ասել, ինչքան որ այսպիսի անարժանապատիվ դիրք բռնեն, ժեխի կողմից ստացել է մանդատ։ Պարոն Բադասյան, զերծ մնանք այդ բառից, չվիրավորենք։ Ես չեմ վիրավորում, ուղղակի ասում եմ այնպես, ինչպես որ կա։ Ես եմ պատասխանատու։ Թույլտվեք ես ասեմ, էլի դա։ Այնպես ինչպես կա, ես այդպես էլ ասում եմ, ասիկը ժեխ չէ, բա ինչ է, որ ոչ արժանապատիվ ձևով փորձում է մուրալ խաղաղություն առանց հաշվի առնելու, որ կողքրտվում է մեր ազգային արժանապատվությունը։ Թողնենք, վերջին ինչ են մտածելակերպը, աշխարհայացքը, չեք կիսում եք, թողնենք դա, առանձին հարց է։ Այն պատկերը, ինչը իդեպ, սա ոչ պաշտոնապես հերքվել է, ոչ էլ հաստատվել է։ Ըստ այդմ կարելի է բան անել, այդ գաղտնիությունն էլ է հասկանալի, չնայած տարբեր մեկնաբանությունները արժանացավ այսօր այս տեղեկատվությունը։
շահեկան է սա, թե ոչ, Արցախի կարգավիճակի հրապարակում է։ չֆիքսումը, ռուսների առանց 5 տարին ֆիքսելու անժամկետ երկարացումը, սա մեզ համար ստեղծված իրավիճակում, հետ պատերազմյան իրավիճակում, պարտված կողմի համար շահեկան է, թե ոչ։ Սա պարտված կողմի համար նորից պարտություն է։ Այս երևույթը նորից պարտություն է։ Ես քիչ առաջ ասեցի մի բառով։ Նորից պարտություն, այսինքն անընդհատ կապիտուլյացիա։ Պարոն Բադասյան, ձեզ համար հասկանալի է սովետական Ադրբեջան ձևակերպումը։ Դուք գիտեք, որ Որոտանը դա սովետական Ադրբեջան է։ Գիտեք, Որոտանը սովետական Ադրբեջան է, թե ինչ է, ես չգիտեմ, բայց Որոտանով անցնում է ճանապարհը, Մեղրի կապան ճանապարհն է անցնում։ Դա առաջ եղել է սովետական միության ժամանակ եղել է տերը մեկը, եւ ճանապարհը որտեղով որ շինարարական տեսակետից եւ աշխարհագրական դիրքից ռելիեֆի տեսանկյունից հարմար է եղել, այնտեղով էլ կառուցել է։ Դա այդպես է արել։ Իսկ այսօր, եթե իմ ճանապարհս այդտեղով է, ապա եթե նույնիսկ նա Ադրբեջանի տարածքում է եւ նա գտնվում է ճշնամական վիրավիճակի մեջ մեր հետ եւ նա խանգարում է, ես պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի ապահովեմ այդ կարևոր իմ ճանապարհը, անուն իմ քաղաքացիների արժանապատի կեցվածքի։ Եթե մեր բանակը, այսինքն Նիկոլ Փաշինյանը այսօր հրաման տա, որ պետք է գնդակահարել եւ ոչնչացնել այն կետում կանգնած ադրբեջանցիներին, աշխարհը կհարգի նման կեցվածքը։ Աշխարհը կհարգի նման կեցվածքը։ Հիմա Ադրբեջանը եւ սահմանազտում, սահմանաճշտում է պահանջում եւ ինքը ասում է սա իմ տարածքն է, ես այս հսկում եմ։ Ինչպես հասկանաք դա։ Սովետական Ադրբեջանի կազմում եղել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Բայց արդյոք անկախ Ադրբեջանի կազմում դա եղել է 18-20 թվականի անկախ Ադրբեջանի կազմում դա եղել է։ Ախր սովետական Ադրբեջան որպես այդպիսին այսօրվա Ադրբեջանը նույնիսկ չի ընդունում իրեն սովետական Ադրբեջանի իրավունքները։ Այո, հենց այդ եմ ասում էլի, ինքը չի ընդունում։ 18 թվականից հետո ռուսապատական Ադրբեջանի շարունակումը որպես իրավահաջորդ։ Իսկ դու ինչու ես ընդունում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին, ել չեմ ասում Ժեխին։ Քաղաքական դասեր պետք է տանք մենք, որ ինքը գնա եւ պետք է մենք սովորացնենք քաղաքականություն եւ դիվանագիտություն եւ նոր ուղարկենք նման փաստաթղթերի ստորագրելու կամ չստորագրելու։ Պարզվում է, այո։ Հարցին եւ գիտեք որտեղից է գալիս, որ ազգային ժողովի նախագահ, վարչապետ, փոխնախագահ, չգիտեմ, բոլորը էլի քաղաքացիական պայմանագիր կազմող այդ թիմը որևէ մեկը չի տիրապետում այս դիվանագիտական գիտելիքներին, որովհետև հայ չեն, որովհետև նրանց սրտի տակ, կրծքի տակ սիրտ, նրանց սիրտը չի բաբախում որպես հայ։ Կրծքի տակ հայի սիրտ չի նրանց։ Չէ, պետք չէ այդպես ասել, պետք է ուղղակի հասկանալ, թե մարդը ինչ մտածելակերպ կամ տրամաբանություն ունի։ Հարցին падգամավորը ուղիղ հարց է տալիս, ասում է, պարոն Փաշինյան, Բաքոնսկի չի ճանաչել իր սահմանները սովետական Ադրբեջանի սահմանները։ Մենք ինչու ենք առաջ ընկնում ու ճանաչում։ Փաշինյանն ի՞նչ է պատասխանում, ասում է, դե ուսումնասիրենք։ Եղբայր, եթե նոր պետք է ուսումնասիրեք, ինչու եք ճանաչում։ Այդ տեսնում եք, դուք օրինակ այդպես խոսում եք, ես հաճելի լսում եմ, որովհետև դուք խոսում եք տրամաբանական, հավասարակշռված, այդպես եք խոսում։ Իսկ Նիկոլին հարց տալիս է падգամավորը, ինքը կամ ասում է բան նախկիները ինչպես է, կամ կորուտիտները է։ Չէ, ինչ կապ ունի նախկինը, ուղղակի հարց է հնչում։ Եթե դու վստահ ես, որ սովետական Ադրբեջանը ուսումնասիրելու կարիք չկա։ Եթե վստահ չես, ինչու ես ճանաչում։ Այլ տարբերակ կա։ Հարցը այն է, որ նա ինչպես որ կորուտիտներով, տաղանդավոր կորուտիտներով ինքը պատասխանում է ազգային ժողովի անդիմությանը, եթե այդպիսի կորուտիտներով ինքը պատասխանի Ալիևին կամ Ադրբեջանական կողմին, այսինքն ինքը կստացվի, որ հիանալի դիվանագետ է եւ հիանալի վարչապետ։ Հարցնում է, որ ինքը կորուտիտներ անում է եւ ներսում։ Իսկ այնտեղ ինքը գլուխ կա, ամեն ինչ լսում է։ Կամ դա իր ծրագիր։
Մի հատ ուրիշ հարց էլ կա, սովետական ենք դրել ասում։ Լավ է, սովետական քարտեզը մի քարտեզ չի, սովետական այնքան քարտեզ կա։ Հիմա որ քարտեզով է դեմ բանալու, սահման գծվելու։ Օրինակ ձեզ համար պարզ է, ինչ քարտեզ է տեղը լինելու։ Կամ ոնց է գծվում այդ դեմարկացիան, դելիմիտացիան։ Ուրիշ հարց տամ, լավ, եթե մենք այդքան Ռոմի պապից ավելի կաթոլիկ ենք, բա այդ Ադրբեջանը ինչ չի ստորագրում։ Ինչա ձգձգվում այս process-ը։ Ինչ չենք ֆիքսում ու գնում։ Գիտեք, ես հիշեցի մի բան, որ աժոտաժ եղավ, որ վարչապետը անվանեց այդ տեղանունները, հա, Էյվազլի եւ մյուսը որներ, Չայզամի Էյվազլի տարածքներ, որ նշեց, իսկապես կան նման բնակավայրեր այդ ճանապարհի մոտիկ։ Ես այնտեղ տարածքը լավ գիտեմ։ Ես կապանում եմ ավարտել միջնակարգ կրթությունից եւ այդ ճանապարհով շատ եմ անցել։ Ես գիտեմ այդ տարածքները, այդ տեղանունները։ Հարցն է, որ այո, ինքը հայի սիրտ չունի, որովհետեւ չի ճանաչում Հայաստանի աշխարհագրությունը, որովհետեւ այդ տարածքներում, որտեղ որ Ադրբեջանի ճանապարհը իբրև այսպես կոչված Ադրբեջանի տարածքն է, այդ տարածքներից հեռու է, թուրքերն են այդպես անվանում, Էյվազլի եւ Չայզամի տարածքները։ Բայց այդ տարածքները մոտիկ են նաև մեր տարածքներից, Կարմրաքարից եւ Շուրնուխից։ Փոխանակ ինքը ասի Կարմրաքարի եւ Շուրնուխի մոտակայքում, ինքը ասում է Էյվազլի եւ Չայզամի։ Էլ վերջավորությունները հայի նման չի ասում, էլ թուրքի նման ասում։ Էյվազլը Չայզամի։ Նույնիսկ վերջավորություններն է ճիշտ ասում։ Դրանից շատ բան կարելի է ենթադրել։ Դա մանրուք է, բայց մանրուքի մեջ շատ մեծ բան։ Մի քանի օր է մեդիա տիրույթը նաև բուրըն քննարկում է այ սեպտեմբեր 21-ին Հայաստանի անկախության 30-ամյակին նվիրված Փաշինյանական ձևակերպմամբ գունագեղ եւ մասշտաբային համերգն ու շոուն։ Դուք ինչ կասեք, պարոն Բադասյան։ Աստորեն երեք ինքը հերքեց ազգային ժողովի հարցպատասխանի ժամանակ, ինքը հերքեց եւ նույնիսկ ներողություն խնդրեց կրուտիկներով նույնպես իր արտահայտումների համար, բայց ինչ է նշանակում գունագեղ տոնակատարություն նվիրված զոհերի հիշատակի։ Դա ինչ նոր տերմին։ Գիտեմ։ Ուղղակի չեմ հասկանում։ Եվ իր գլխի մեջ չի տեղավորվում։ Եվ ինչ անկախության տոնակատարություն։ Ուր է քո անկախությունը։ Երբ որ քեզ անարգում եւ արժանապատված եւ պատվազրկում են, արժանինքներից զրկում են քեզ, ապրից զրկում են քեզ, քո տարածքումից, քո քաղաքացիների իրավունքները անարգված են։ Էլ ինչ անկախություն։ Մարդ պետք է հպարտանա իր անկախությունով։ Մարդ պետք է հպարտանա իր դրոշով, իր բանակով, որ պաշտպանում է իր իրավունքները, իր խաղաղությունը, իր անվտանգությունը, երբ մենք այդ ամենից զրկված է Հայաստանի քաղաքացին։ Ինչ անկախություն։ Եվ ինչ գունագեղ տոնախմբություն։ Հիմա եթե մենք էլ մտածենք, որ Նիկոլ Փաշինյանը դա անում է, որովհետև կատարում է թուրքերի ծրագիրը, հա, այդպես մտածենք։ Սա կլինի շատ ներողություն արդեն բամբասկոտության շարքից կլինի։ Դա ինչ կեցվածք է։ Սա հայի կեցվածք է։ Սա հարիր է մեր նախկին, մեր ժողովրդի նախկին կեցվածքին, սա հարիր է։ Եթե ասում են նախկիներում ինչպես է, ասում են նախկիների ժամանակ տարի չկար, որ անհայտ կորածներ չլինեն եւ զոհեր չլինեն։ Թարմ շիրիմներ այո։ Ինչի մասն է խոսքը, ասիկի որ տարիներ է եղել անհայտ կորած։ Որ տարիներ է եղել այդքան անհայտ կորած։ Շշմելը բան է, եւ շշմելը դա չի է, Նիկոլը հեչ։ Նիկոլը ասենք գիժա, ավազակա, խելքից պակասա, բայց միթե արդյոք 700,000 մարդը, նորի ասիկի խելքից պակաս է, գիժեն։ Եթե խելքից պակաս գիժեն, ուրեմն, եթե նրանք տոնում են անկախություն, բանի, այսպես մի ասացվածք է, ասում է, գժի ու հիմարի համար ամեն օր տոն։ Փորձենք ամփոփել մեր զրույցը, ի վերջո
Ձեզ համար հասկանալի է խորհրդարանական Հայաստանի ազգընտիրների օրակարգային հարցերը։ Դուք քանիցս նշել եք, որ Արցախը արյունահոսում է։ Ազգային ժողովում քննարկում են կենտրոնական ընտրական հանձնաժողովին վերաբերող հարցեր, վճռաբեկ դատարանի դատավորներ են ընտրում։ Այս օրակարգը համահունչ է, համարժեք է Արցախի արյունահոսության հետ, պարոն Բադասյան, եւ Արցախի արծի կարգավորման այս ֆոնին, ինչ ուղիներ եք տեսնում եւ ուր ենք սենց գնում։ Իսկ միթե ազգային ժողովում ազգի ընտրանին է։ Այնտեղ պարզապես շատ ներողություն, չեմ ասի այդ բառը, երկու ծայրություններ կա։ Կա ուղղակի առանց անձները վիրավորելու, ես այդտեղ կան նաև անձնականապես մի քանի հոգի, երևի թե այնտեղ կա մի քանի մարդիկ, ովքեր պարզապես բախտները չի բերել եւ անդամակցում են իշխանության եւ այսպես կոչված ընդդիմության թիմին, բայց նրանց բոլոր քաղաքական հայրերը Հայաստան դաշինքի, պատիվ ունեմ դաշինքի եւ ԿՊ-ի այս քաղաքական ուժերը ուղղակի խայտարակություն են, որ հայտնվեցին ազգային ժողովում։ Դա պարզապես, եթե մի բառով ասենք, նախկիների, հանցավոր նախկիների եւ դավաճան ներկաների սրանցից բաղկացած կույտ է այնտեղ քաղաքական առումով, որովհետև դավաճան ներկաները սատանիստական ձևով իրենք գիտեին, որ չեն ընտրվելու, քաշեցին, բերեցին իրանց հետևից նախկիներին եւ ժողովուրդը մեծ մասը, ժողովրդի մեծ մասը չցանկանալով այդ նախկին հանցավոր թիմին, հիմա հիշեք նրանց, էլի, ովքեր էին նրանք, նրանք ընտրեցին Նիկոլին, Նիկոլոսը հաշվարկել էր, ընտրեցին Նիկոլին, եւ այստեղ նրանցից ավել բան սպասել, քան թե իրար հնովել ու իրար ատելն է, չի կարելի ուղղակի։ Նրանք անձնական հարցեր են լուծելու, իհարկե անձնական հարցեր են լուծելու։ Օրինակ, ես մի հատ արարած կա, Ստյոպիկ Սաֆարյան։ Նրան վերջերս դատարանը որոշել է, որ պետք է ներողություն խնդրի այդ կնոջից, անունը ինչպես է, Թագուհի Թագուհի Թովմասյան Հայաստանում, այո։ Եվ 600,000 էլ տուգանք մուծի։ Հիմա Ստյոպիկ Սաֆարյանը ասում է վիտինգները պահանջում, չգիտես ինչեր է անում, որ դատավորները անարդար են, առաջար չեն, պետք է վիտինգ անենք, պիտի չգիտեն ինչ անենք, ասիկը փոխենք, էլի։ Անձնական հարցեր են։ Այս համազգային դժբախտության ֆոնին բոլորն տանում են անձնական հարցեր։ Ինչ քաղաքական աշուն եք կանխատեսում, պարոն Բադասյան, երբ հնարավոր է կրքերը լարվեն, թե այս փաստաթղթի հնարավոր ստորագրմամբ գուցեև, չգիտեմ, ինչ-որ նոր պրոցեսներ սկսվեն։ Ես կտարբերեմ երկու բաներ, էլի, ասիկը ցանկությունս մեծ է, որ ընդվզում լինի, բայց իրականությունը ոնց որ նայում եմ, հնարավոր է նաև չլինի ընդվզում։ Բայց շատ մեծ ցանկությունն է լինի ընդվզում։ Եթե ընդվզում լինի, ես շատ մեծ ցանկությամբ կմասնակցեմ այդ ընդվզում։ Ցանկացած ձեւով կմասնակցեմ այդ ընդվզում։ Բայց վախենամ, թե չլինի։ Այսինքն որոշակի, ասենք ասենք, անորոշ պատասխաններով իշխանության ղեկին կանգնած մարդիկ փորձում են հանրությանը հասցնել այն իրողությունը, ինչի շուրջ պատրաստվում են ստորագրել, հա, համաձայնության։ Այո, նախապատրաստում են ժողովրդին, որ գիտեք, աչքը սովորացնեն, ականջը սովորացնեն, եւ հետո ժողովուրդն ասի, ինչ որ կակա է, հարմարվենք։ Կարևորը խաղաղությունն է։ Կարևորը խաղաղությունն է։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Լավ եղեք, ամուր եղեք, պինդ եղեք, մենք Արցախի կողքին ենք, Արցախը մենք ամուր ենք եւ պինդ ենք, հաստատակամ ենք եւ նորից եմ ասում, մենք հաստատակամ ենք մեր հողի վրա ապրելու, այսպիսի ժամանակներ միշտ հայոց պատմության ընթացքում հաճախակի են եղել,
պետք է համբերատար լինենք եւ ժամանակը ցույց կտա, որ այս ամենը շուտով դառնալու է պատմություն։ Ինչպես որ Ռոբերտ Սերժն դարձել պատմություն, այլևս մեր ազգի ողբերգությունն էին դրան։ Իրենց կառավարած տարիները ողբերգություն էր մեր ժողովրդի համար, իրական ողբերգություն էր։ Այնպես էլ այս ողբերգությունը կդառնա պատմություն։ Շնորհակալություն Արցախի հանրապետության նախագահի անվտանգային եւ տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանի հետ ուղիղ տեսակապ էինք հաստատել Արցախում էր նա գտնվում։ Շնորհակալություն նաեւ ձեզ բարեկամներ ուշադրության համար։